Դիզայներներ, ողջույն։ Երբևէ մտածել եք, որ նեոն էֆեկտ ստանալը ընդհանրապես երկար ու ձանձրալի process չի։ Եկեք ցույց տամ, թե ինչպես կարելի է այս նկարից ստանալ այսպիսի արդյունք։ Դե ինչ գնացինք, դուք էլ մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքներին։ Եվ եկեք միանգամից անցնենք գործի։ Ֆոնային նկարը ինքներս էլ ենք հասկանում, որ այնքան էլ լավ տեսք չունի, եկեք իրան մի քիչ մուգ սարքենք։ Ինձ ավելի հարմար է Camera Raw ֆիլտրով աշխատել, դրա համար սեղմում եմ Command-Shift-A, որպեսզի մտնեմ Camera Raw։ Այստեղ ես միանգամից exposure-ն եմ իջացնում, գնում եմ ներքև, էֆեկտներ բաժնում, ավելացնում եմ վինետկա, կարամ մի քիչ էլ exposure-ը քչացնեմ, երևի թե այսքանը բավարար է։ Մենք սրա փոխարեն ունենք սա։ Անցնենք հաջորդ քայլին եւ հերթականությամբ սրանք հենց տեքստեր են եւ ուղակի pen tool-ով նկարված մի հատ shape։ Եկեք հերթականությամբ գնանք, սկսենք հենց այս shape-ից թեկուս։ Կրկնակի քլիկով մտնում ենք layer style կոչված պատուհանը, որտեղ մեզ հարկավոր է 3 բաժին ակտիվացնել՝ color overlay, outer glow եւ inner glow։ Սկսենք color overlay-ից, որտեղ ուղակի տալիս ենք այն գույնը, որը հենց մեր հիմնական նեոնի գույնը պիտի լինի։ Սովորաբար այդ գույնը մեր color picker պանելի ամենավառ գույները պիտի լինեն, այսինքն անկյունային աչատվածը պիտի լինի։ Ինչ գույն որ կուզեք դա էլ ընտրեք, եկեք ես ընտրեմ, այսպիսի մի գույն, փիրուզագույն, կանաչախառ, ինչ-որ մի հետաքրքիր գույն։ Okay։ Միանգամից ակտիվացնում եմ inner glow, որտեղ իմ գույնը պիտի լինի սպիտակ, blend mode-ը կամ linear dodge կամ hard light, եկեք linear dodge փակագծերում add։ Եվ այստեղ կարևոր է չափին ուշադրություն դարձնել։ Command plus-ով մոտիկացնում եմ, տեսեք, մոտավորապես նմանատիպ արդյունքի պիտի հասնենք։ Իրականության մեջ էլ է, չէ՞, նեոնը այս էֆեկտը ունենում։ Այստեղ հնարավոր է ձեր մոտ Photoshop-ի default settings-ների մեջ այնպիսի մի դրվածք լինի, որ ձեր մոտ լինի էլեմենտները եզրից տեղադրվի, այսինքն նույն սպիտակ գույնը լինի եզրից։ Տեսեք ինչպիսի էֆեկտ է ստացվում։ Եթե հանկարծ նմանատիպ իրավիճակ կունենաք, ուղղակի edge-ը փոխում եք center ու բոլոր հարցերը լուծվում են։ Մի քիչ size-ը մեծացնեմ, նաև կարծում եմ կարիք չկա այստեղ նշելու, որ size-ը կախված է ձեր նկարի չափից, նկարի որակից եւ մի դեպքում կարող է 20-27 պիքսելը լրիվ իդեալական լինել, մյուս դեպքում շատ փոքր լինել կամ հակառակ շատ մեծ։ Եվ մեզ պետք է նաև outer glow-ն ենք ակտիվացնում, ընտրում ենք էլի այն մեր դրած սկզբնական գույնը, էլի անկյունային կամ այդ գույնին մոտ ինչ-որ մի գույն, իհարկե հնարավոր է copy paste-ով իդեալական նույն գույնը տալ, size-ը փոխել եւ թափանցիկությունը։ Սա արդեն կախված էլի նկարից, կախված լույսից, ինտենսիվությունից։ Տեսեք արդեն ինչ հետաքրքիր է։ Քանի որ ես գրեթե նույն քայլերն եմ անելու մնացած երկու շերտի վրա, ավելի հեշտ է այս էֆեկտները ուղղակի copy անել ու ընդհանրապես մտնել գույները փոխել, ինչ կարծիք եք, գնացինք։ Ես սեղմում եմ option-ը կամ alt Windows-ի համար եւ էֆեկտների ձգած տանում եմ մյուս շերտի վրա։ Այս տեքստը եւս ունեցավ նույն էֆեկտները, բայց եկեք կրկնակի քլիկով մտնենք layer style-ի մեջ, առաջին հերթին փոխենք գույնը, որպեսզի մի քիչ ավելի հետաքրքիր մի բան ունենանք, եկեք դնենք այս հետաքրքիր գույնը։ Երկու դեպքում էլ, բայց ավելի կարևոր բան, այստեղ կարծում եմ ինքներդ էլ արդեն հասկացաք, որ inner glow-ն այստեղ այնքան էլ ճիշտ արժեք չի ընտրված, հետեւաբար մտնենք inner glow եւ size-ը ուղակի փոխենք։ Կարծում եմ շատ լավ է։ Եվ երրորդ շերտի հետ նույնը անենք, էլի մտնենք, եկեք նորից գույն փոխենք, գույնը փոխենք,
outer glow-ն փոխենք եւ inner glow-ի արժեքը այստեղ էլ հակառակը պիտի մի քիչ մեծացնենք։ Տեսակ ինչքան արագ ստացանք։ Էս չէր։ Առայժմ մինչ նոր հանդիպումներ, չմոռանաք բաժանորդագրվել։